Карасун Мільйон, Віварої Нож, Лідерблот Акціою. Szia, kocsik, na. Ահա, կանաչապատ գոտի այսի։ Հետյոտնի համար նախատեսած բան չի, կանաչապատ գոտի է։ Որտեղ ծառեր է։ Հավ ես իր արգելակ մնտեղ, նա։
Էսի դետալներն է։ Ավակի բյալեն գիտե։ Տեղը գա։ Էս էլա դետալ։ Էնելա դետալ։ Բարի դետալներ է, էլի։ Հա, հա։ Ուրիշ դետալ չկա տղեր։ Ոնը հենց տակերը կարող է քեզ համար թողածել նինա էլի։ Շփրտացել, չէ՞։ Հարված թողածել մեր։ Էս էլա իրանը, տես, տես էս։ Տելեֆոնն է նա։ Հողաթապ կոշիկը իրանն է։ Մեկ ընդեղա։ Ասնակով ես մրաս չապում, գիլիք։